Շնորհակալություն։ Այն որ ռեյտինգային համակարգը պետք է փոխվեր, այս մասին ոչ ես առաջին անգամ առաջինն եմ խոսում, ոչ էլ վերջինն եմ խոսելու եւ վստահ եմ մյուս գործընկերներս այդ մասին կխոսեն։ Այն որ ընտրական օրենսգիրքը պետք է փոխվեր, այս մասին անընդհատ խոսվում է, բայց այս փոփոխությունն ենք մենք սպասում, թե ոչ։ Իհարկե այս փոփոխությունը չէ, որովհետեւ սա մասնակի իմիջայլոց փոփոխություն է։ Ինչու՞, որովհետև մարզային քվոտա գոյություն չունի։ Ինչպես պետք է մենք ակնկալենք, որ պետք է այդ ցուցակում հայտնված պատգամավորները այնքան պարկեշտություն ունենան, որ մարզերի տեղը հիշեն եւ գնան։ Մարզերի խնդիրները բարձրաձայնեն, մարզերում լինեն։ Այստեղ կան մարդիկ, ովքեր կասեմ, որ այս երկու տարիների ընթացքում երկու անգամից ավել եղել են մարզերում, եթե ռեյտինգային համակարգով ընտրված չեն։ Իհարկե ոչ, որևէ մեկը ոչ ֆինանսական ռեսուրսներ է ծախսել, ոչ ժամանակ, ոչ որևէ կերպ որևէ ռեսուրս չի ծախսել եւ չի գնացել մարդկանց հետ շփվել մարզերում, գյուղացիների խնդիրները տեսնել եւ առհասարակ հասկանալ, թե ինչ է կատարվում մեր երկրում։ Անընդհատ այս մասին ասել եմ, որ պետք է պարտադիր մարզային քվոտա լինի։ Միշտ ասվել է կքննարկեն, քննարկելուց հետո այսօր նման հարց առհասարակ չկա։ Ինչպիսի ցուցակ պետք է կազմեն հաջորդ խորհրդարանականները, թեկնածուները, ինչպիսի ցուցակով պետք է գան քաղաքական գործիչները, որևէ կերպ որևէ մեկին հասկանալի չի։ Եվ ինչ պետք է անենք։ Այսինքն մեկ իրապես մեկ անձի դեմքով մի ամբողջ զանգված բերենք ազգային ժողով, որը երկրի որևէ խնդրին չի անդրադառնալու, բացի կոնկրետ իր կուսակցության շահերից ելնելով որևէ նախագծի կողմ կամ դեմ քվիարկելու։ Շնորհակալություն։